մասնակցին։ Շնորհավորում եմ Գիդեոնյան դպրոցն ավարտած բոլոր լիդերներին։ Շնորհավորում եմ հերոսներ ծնած հայ մայրերին, կանանց, աղջիկներին, կանանց միջազգային տոնի կապակցությամբ։ Մաղթում եմ սիրելի կանայք, որ ողջ տարի դիմեք գեղեցիկ ու հմայիչ։ Գիտելիքից դեպի քաղաքական լիդերություն հաջողության գաղտնիքը կայարում է նրանում, որ լիդերության դպրոցն ավարտած բոլոր լիդերները, բոլոր այն կանայք, ովքեր աշխատում են հասարակական կազմակերպություններում, քաղաքական կուսակցություններում, պետական կառավարման մարմիններում, ովքեր գտել են իրենց տեղը կամ ուրույն աշխատանքը այս կյանքում, կամ ովքեր դեռ չեն հասցրել իրենց տեղը գտնել, կգա այդ գեղեցիկ օրը, որովհետև բոլորն են պատրաստ են, բոլորն էլ համարվում են հզոր ռեսուրս այսօրվա քաղաքականության համար։ Կրկին հայտնելով շնորհակալություն և երախտագիտություն, ուզում եմ հիշեցնել նրանց, որ դեռևս շատ անելիքներ ունեն, շատ սպասելիքներ ունեն նրանցից մեր հասարակությունը, ձեզ հավերժ սեր, հավերժ գեղեցկություն, հավերժ շմայք։ Իրերում այս ամենի ձեզ եմ ցանկանում նվիրել Արարատի վեհաշունց ու ջերմ պատկերը, արագացի հազարահրաշք ծաղիկները, մայր արաքսի, մայրահամ շնչառությունը։ Շնորհակալ